Փետրվարի 13-ից 16-ը Երևանում քննարկվեց Գեղարդավանքի ժայռափոր կառույցների մեկուսացման և ջրահեռացման մեթոդաբանությունը։ Միջազգային այս խորհրդաժողովը նախաձեռնել էր Մշակույթի նախարարությունը, համագործակցելով Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի և արտաքին գործերի նախարարության հետ։ Գեղարդավանքը մայրաթոռի սեփականությունն է, որը որպես ազգային հարստություն գտնվում է պետության հոգացության ներքո։ 2000 թվականից այն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Շուրջ 4 տարի է, ինչ վերականգնման գործընթացը ջրամեկուսացման ընթանում է։ Դա Հայաստանի Հանրապետության պարտավորությունն է, ինչը ինքը անում է իր հուշարձանների պահպանման գործում։ Այսօրվա գիտաժողովը զուտ տեսական է և կարծում ենք, որ այն օգտակար կլինի հետագայում աշխատանքները շարունակելու համար։ Ուրիշ խնդիր չկա, պարզապես սա պետության քաղաքականությունը, հետևական իրականացնել պահպանվածության ապահովման աշխատանքներ, որը կարող է հուշարձանը փոխանցվել հարուստ ծերունին։ Մերի Դանիելյանը պատմում է Գեղարդավանքում իրականացված աշխատանքների մասին։ Տեղացի մասնագետներն ուսումնասիրել են ժայռերը, աշխատանքներն իրականացնելու համար ստացել են համապատասխան շաղախ։ Իդեպ վանքի ներսում հետքեր չկան, քանի որ ջրամեկուսացման աշխատանքներն արվել են արտաքին մակերևույթի վրա։ Աշխատանքները կատարվել են 2015 թվականին։ Եվ հիմա մենք ներկայացնում ենք կատարված աշխատանքը։ Իսկ հետո արդեն երկրորդ փուլը, այսօր օրվա երկրորդ կեսին կներկայացվի նաև Գեղարդավանքի վանքային այդ կառույցի, բոլոր կառույցների վրա ներկայացված կատարված նախագիծը, ինչ ենք առաջարկում Գեղարդավանքում կատարել։ Գիտաժողովին մասնակցեցին նաև Իտալիայից հրավիրված մասնագետները։ Դանիելե Սպիցիկինոն ներկայացնում է բնապահպանության և հետազոտությունների բարձրագույն ինստիտուտը։ Մեծ փորձ ունի ժայռափոր կառույցների մեթոդաբանության մշակման գործում։ Գեղարդավանքում չեմ եղել, կգնանք վաղը, բայց կարդացել եմ այս ժայռափոր կառույցի մասին։ Ինչպես մյուս ժայռափոր կոմպլեքսները, սա նույնպես մեծ խնդիր կարող է ունենալ։ Գիտենք, որ հուշարձանը փորվում է ժայռի մեջ, քանի որ ժայռը հեշտ է մշակվում, շատ փխրուն ապար է։ Դրա հետագա պահպանումը և վերականգնումը պահանջում է համապատասխան տեխնիկական միջամտություն։ Ողջունելի է ամեն մեթոդաբանական նշանակություն ունեցող ձեռնարկ, որը միջազգային մասնագետների աջակցությամբ հնարավորություն պիտի ստեղծի մեր մասնագետների համար ավելի ուշադրությամբ և սրտացավությամբ իրականացնելու այն վերականգնողական աշխատանքները, որոնց արդյունքում մեր հինավուրց վանքերի կյանքը շարունակական պետք է լինի։ Երկօրյա կոնֆերանսի քննարկման նյութերից էին նաև հետազոտությունները, ուսումնասիրությունները, որոնք օգնեն կողմնորոշվել տեխնիկական միջամտության մեթոդները մշակելիս։ Ժայռափոր կառույցների ամրակայման և ջրամեկուսացման քննարկվող մեթոդները, ներկայացված զեկուցումները կհրատարակվեն առանձին տեղեկագրքով։ Արշալույս Բարսեղյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։